Հիսուսին փառք Տիրոջը այս հրաշալի օրվա համար։ Ամեն։ Աստծուն քո համար որ այսօր եկել ես Տիրոջը իրոք պաշտելու։ Գիտեք մի ժամանակ ես որ աշխարհիկ էի, հավատացյալների որ հարցնում էինք ուր ես գնում, իրանք ասում էին պաշտամունքի։ Չէ՞ ով է հիշում։ Այն ժամանակները տենց էր, չէ՞ պաշտամունքի էի գնում։ Հետո դարավ ծառայություն։ Բայց ես մեկը պաշտամունքի կողմնակից եմ։ Ամեն։ Որտեղ պաշտելու մեջ ծառայությունն էլ անմտնում։ Ամեն։ Երբ որ պաշտում ես Տիրոջը, դու ծառայում ես Աստծուն։ Ամեն։ Փառք Աստծուն, մենք եկել ենք նրան պաշտելու։ Եվ երբ որ գալիս ենք այդ սրտով, գալիս ենք այդ հասկացողությունով, այդ մտածելակերպով, այդ ապրումներով, այդ ամեն ինչով գալիս ենք պաշտելու Տիրոջը, Աստված այցելում ամես։ Ես կանգնած էինք եւ մտածում էի, Տեր ջան, մենք աղոթում ենք, թող քո ներկայությունը գա, թող քո փառքը գա։ Ինչքան ենք ուզում, հա, ինչքան ենք ուզում, բայց ինչքան է գալիս Տիրոջ ներկայությունը, Տիրոջ փառքը, այնքան ինչքան մենք պատրաստ ենք։ Տես եկեղեցիներ կա, որ Տիրոջ ներկայությունը չկա։ Եկեղեցիներ կա, որ այս ամեն ինչը արվում է եւ սրանից էլ միգուցե ավելի սենց էմոցիոնալ, այս Տիրոջ ներկայությունը չկա։ Մենք պետք է սովորենք զանազանել, պետք է սովորենք հասկանալ Տիրոջ ներկայությունը այստեղ է թե չէ։ Եվ մենք մտնենք Տիրոջ ներկայության մեջ։ Տես Աստված ամեն տեղ է, Աստված այստեղ է։ Տիրոջ ներկայությունը կա, մենք պետք է մտնենք, մենք պետք է գնանք այդ ներկայության մեջ։ Եվ դա կախված է մեր ներսի վիճակից, մեր սպասումից, մեր արթուն լինելուց, ամեն, արթուն լինելուց ժողովուրդ ջան։ Այսօր կարևոր թեմա կա, ուզում կիսում եմ ձեր հետ, շատ կարևոր է սա մեզ համար, ասենք ես ամեն ինչը հասկանանք և մտնենք հոգևոր իրավիճակի մեջ, այսօր խոսելու եմ հոգևոր կյանքից և վերնագիրը այսպես է հոգևոր հարցակում։ Հոգևոր հարցակում։ Մենք տեսեք, մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ բարին ու չարը մշտական պայքարի մեջ են, չէ՞։ Նույնիսկ կինոներում այդպես, հեքիաթներում այդպես, մուլտֆիլմներում այդպես, բարին և չարը մշտական պայքարի մեջ են, բայց սա կինո չի սիրելիս, սա իրականություն է։ Եվ որտեղ են բարին և չարը պայքարում, փողոցում, դրսում, որտեղ, կինոյի մեջ, մեր մեջ, մարդու մեջ է բարին ու չարը պայքարը գնում։ Եվ բարին ուզում է, որ իր կողմը անի, չար ուզում է իր կողմը անի։ Բարին միշտ հաղթում է կինոների մեջ, բայց իրական կյանքում միշտ այդպես չի։ Բարին հաղթել է, ուղղակի մարդը չի կարողանում իր մեջ հաղթի։ Դրա համար ինչ ենք անում, մենք խոսում ենք Աստծո խոսքը, եւ Աստծո խոսքն է մեզ օգնում, որպեսզի հաղթենք։ Ամեն։ Մենք գալիս ենք եկեղեցի, պաշտում ենք Տիրոջը, որպեսզի մեր մեջ բարին հաղթի։ Ամեն, ամեն։ Մենք այսօր կնայենք մի քանի կետ և մենք պետք է հասկանանք, երբ է մարդը հոգևոր հարձակման տակ։ Տեսեք, չէ՞, ասեցի բարիի և չարի պայքարն է, և չարը միշտ ուզում է ճնշի, չարը միշտ ուզում է հարձակվի մեր վրա, որովհետև մենք թողել ենք իր բանակը, թողել ենք իր սահմանները, թողել ենք իր զորքը և եկել մտել ենք Աստծո բանակի մեջ։ Գիտեք, որ մենք նաև Աստծո բանակն ենք, ով գիտի, որ ինքը Աստծո բանակից է։ Գիտես, հենց հավես է, որ ասում ես, ես Աստծո զավակ եմ, ես Աստծո ծառայող եմ, բայց գիտես, որ դու Աստծո բանակից ես, Աստված բանակ ունի, և Աստված իր ժողովրդին այդպես էր կոչում, երբ որ կարդում ենք Հին ուխտը,
որ Եգիպտոսից դուրս բերեց, ինք ասում էր բանակատեղի, ամբողջ Իսրայել ժողովուրդը մի գունդ էր պատկերացրում, բանակ, և մենք Աստծո բանակն ենք, չէ ասում ենք զորքերի Տերը, չէ, Սուրբ է, զորած Տերը, զորքերի Տերը, որ զորքերի, այդ զորքը ովքեր են, մենք ենք ժողովուրդ, դուք տես, որ դու այս վերաբերմունքը պետք է ունենաս, այս մտածելակերպը պետք է ունենաս, որ դու Աստծո զորք ես, որ դու Աստծո բանակում ես ծառայում, այստեղ զինվոր ունենք, պոստերից նոր իջած, դիրքերից նոր իջած, ինքը լավ կհասկանա, ինքը դիրքերը պահում էր մեր վանիկը, Գորիսում, մեր մյուս զինվորը Ալենը Ղափանում է, դիրքերը պահում, մենք էլ ստեղ հանգիստ ենք, բայց հոգևոր կյանքում ամեն մեկս դիրք ունենք, որ այդ դիրքը պետք է պահենք, որովհետև թշնամին հարձակվում է, լսի, թշնամին հանգիստ նստած չի, սատանան չի քնում, իրա դևերը չեն քնում, իրանք միշտ հարձակվում են, Աստծո զորքի, Աստծո բանակի վրա, և եթե մենք դիրքում քնած լինենք, կստացվի իրա մոտ, իրա հարձակումը, լավ, մենք պատերազմի մեջ ենք, սիրել, պետք է միշտ հիշենք դա, իսկ պատերազմողը պետք է պատրաստ լինի, պատերազմողը պետք է պատրաստ լինի, ինչպես, դուք պատկերացնում եք, վանիկը բարձրանում է դիրքեր, ու իրան զենք չես տալի, զենք չեն տալիս, այդ զրահները չեն տալիս, այդ կասկա չեն տալի, բրոնի, ժիլետ, ինչ ասես կա, այդ սպառազինության մասին է խոսքը, այդ գոտին չեն տալիս, գիտեք այդ զինվորական գոտին, հա, ուղղակի գեղեցկության համար, չէ, իրանից բաներ են կախում, այդ պատրոնի բաները, այդ մագազինների համպուշտակալ սենց են ասում, այդ բանը կա, որի մեջ դրվում են ավտոմատի այդ, հա, զապաս այդ բաները, մագազինները, հայրեն չգիտեմ, ես, որ շուտ եմ ծառայել, մեր մոտ էլ ռուսերեն էր ամեն ինչ, 90-ական թվերին, այսինքն այդ գոտին գեղեցկության համար չի, ամեն ինչ նախատեսված է, և Աստվածաշունչը խոսում այդ սպառազինության մասին, ոտքից գլուխ սպառազինված պետք է լինի, հա, Աստծո զինվորը, դու կարաս զինվորի պես ապրես, եթե ուզում ես լավ ապրես, հոգևոր այդ ճնշումները, այդ հարձակումները քեզ չգցի, քեզ չճնշի, քեզ չվիրավորի, դու պետք է սպառազինված լինես, դու պետք է հասկանաս, որ դու զինվոր ես, որտեղ ինքը միշտ հարձակվում է, հա, և մենք այսօր նայելու ենք, պետք է հասկանանք, թե հոգևոր հարձակումների ժամանակ ինչա տեղի ունենում մարդու հետ, ինչ վիճակի մեջ ես դու, հիմա տեղեր կնայինք, ըստ դրա բացահայտելու ենք, ինչպես է թշնամին հարձակվում, և դու ինչպես կզգաս, դու հիմա հարձակման տակ ես, թե չէ, հա, սպառազինությունները կա քո վրա, թե չէ, ամեն սպառազինություն, ամեն դետալ այդ սպառազինության ինքը կարևորություն ունի, ինքը նշանակություն ունի, հա, այդ գլխի այդ սաղավարտը մտքերն է պաշտպանում, զրահը սիրտն է պաշտպանում, թիկունքն է պաշտպանում, գոտին պաշտպանողություն ունի, թույլ տեղերի համար, իսկ վերցրած է ռոմեական զինվորների սպառազինությունից։ Ոտքերը, որ ավետարաչությունն է, ամեն ինչը, ձեռքի սուրը, որ Աստծո խոսքն է, Աստծո խոսքով ապրում ես, թե չէ, վահանը, որ հավատքն է, հավատքը թիրիքում է, թե չէ, և այս ամեն ինչը նշանակություն ունի, մենք պետք է ոտքից գլուխ սպառազինված լինենք, որպեսզի չընկնենք, չթուլանանք, այդ ճնշումների մեջ չընկնենք, լավ,
Հիմա մի քանի տեղ միասին նայենք, ձեզ ավելի բարձ կլինի ամեն ինչ։ Տեսեք, երբ մարդը լինում հոգևոր հարձակման տակ, երբ որ մարդու մոտ կորում է ցանկությունը աղոթելու, Աստվածաշունչ կարդալու, եկեղեցի գալու, հոգևոր մարդկանց հետ շփվելու։ Հետ եղել է, որ կորի ցանկությունը։ Իսկ հիմա բոլորի մոտ եղած կլինի, որ սենց կարդալը չի գալի մի տեսակ, բայց դու Հիսուսին սիրում ես, այնպես չի, որ ինչ-որ մի բան արել ես։ Դա սիրելիս նշանակում է, որ դու հոգևոր հարձակման տակ ես։ Այդքան է չես ուզում եկեղեցի գաս, չես ուզում հոգևոր մարդկանց հետ շփվես։ Եվ դա գիտեք, չի լինում սենց մի անգամից, որ մենք մի անգամից զգանք, դա լինում է աստիճանաբար։ Լսեք, թշնամի սատանան գործում է աստիճանաբար։ Ինքը շատ խորամանկ է եւ ինքը մարդուն ճանաչում է արդեն 6000 տարի։ Երբ որ մարդը ստեղծվեց, ինքը արդեն կար։ Եվ ինքը արդեն երկնքից գծված էր, Աստված իրան գցեց երկնքից։ Ինքը արդեն գծված էր։ Եվ ինքը ամեն ինչ անում էր մարդուն կործաներ, մինչև այսօր էլ անում է։ Լսի, մինչև այսօր էլ անում է, որ մարդուն կործանի, մարդու կյանքը փչացնի ավելի։ Եվ դրա համար մենք խոսում ենք, որ պատրաստ լինենք։ Լսի, մի քնի պոստի վրա։ Կորում այդ ցանկությունը։ Հիմա դու ունես ցանկություն լսելու։ Դու ստեղ ես, թե ստեղ չես։ Դու ստեղ ես, բայց ես ինչ ասում եմ իմ գլխով անցածն եմ ասում։ Ես եղել եմ նստել եմ քարոզի, կեսերից եմ հասկացել որտեղ եմ։ Միտքը տանում է, մտքից էլ խոսանք։ Ամենակարևոր բանն է։ Ես եմ հասկանաս, հիմա մտածես, կամ եղել է, կամ եթե հիմա շատ լավ ես, հետո կարող է լինի, կորում է ցանկություն, հոգևոր մարդկանց հետ շփվելու, եկեղեցի գալու, կարդալու, աղոթելու, ծառայելու, ցանկությունը կորում է, քչանում է, եւ դա աստիճանաբար է լինում։ Դա այնպես չի լինում, որ մի անգամից սենց գալիս է թշնամին ու քեզ բերում այդ վիճակի մեջ, որ դու սենց դու քեզ զգաս, սենց զգուշանաս, արթնանաս, չէ՞ ինքը շատ զգուշորեն, քիչ, հա, այդ օրինակը չէ՞ այդ բանի, գորդի օրինակը լսել եք, որ գորդին եթե գցես եռացող ջրի մեջ, չէ՞, ինքը ինչ կանի։ Մի անգամից դուրս կթռնի, ջուրը տաք է, գորդին հենց գցես եռացող ջրի մեջ, գնացեք փորձեք այսօր։ Մի անգամից դուրս կթռնի։ Բայց օրինակ, ոնց են էփում գորդին։ Իրանք գցում են սովորական ջրի մեջ, այն ջրին, որ ինքը սովոր է։ Ու տակից կրակը մարմանդ միացնում են, կամած միացնում են կրակը։ Ինքը քիչ-քիչ սկսում է սովորել այդ ջրի ջերմաստիճանին, չեն հասկանում, որ էփեց ինքը, էփեց ու սատկեց։ Հիմա ժողովուրդ, թշնամին տենց է գործում մարդկանց հետ։ Ինքս ես մի հատ տեղ է բռնում, մարդուն դնում է իրան հարմարավետ քուրս խոսած դիվանի վրա ու տակից կրակը միացնում է։ Հեռուստացույցի պուլտն էլ տալիս է ձեռը կամ հեռախոսը։ Մտի ասում է TikTok ֆրցել։ Տակից կրակը միացնում է։ Մեկ է մարդը հասկանում է, որ չի ուզում կարդա Աստվածաշունչ։ Իրան հետաքրքիր է մտնի հələ տենը ինչ եղավ։ Չգիտեմ, աստղերի կյանքում, ինչ եղավ Իսրայել-Գազա հակամարտության մեջ։ Այ որ դու դրա տեղը առակացը կարդաս, դա շինություն կբերի կյանքում, սպառազինություն կունենաս։ Հա, ժողովողը կարդաս, Ռոմեացիների թուղթը կարդաս,
Հայտնությունը կարդաս։ Դեք այնքան բան կա ստեղ, այնքան հրաշալի բաներ կա, այնքան ինֆորմացիա կա, որ մենք եթե 4000 տարի կարդանք, մարդիկ կարդում են, ու էլի կարդում են, ու էլի կարդում են։ Բայց անորենը տենց գորդի պես բռնում գցում է իրան հարմարավետ պայմաններում, մաքուր ջուր կացա երանության մեջ է գորդը։ Եկե տենում է էփեց, ու դարձավ ուտելիք ոմանց համար։ Հիմա այդենց բռնում է և դառնում է մարդը սատանայի ձեռը ուտելիք։ Ասում է, հետո որ գնում ասում ես, ես ինչ է վիճակը, հետո ես ոնց ես վիճակում հայտնվեցի։ Եղբայր տակդ կրակ էին վառել, դու խաբար չէիր։ Ու շատ իրա պետք լինել, ամեն։ Դամար Իսուս ասեց, արթուն եղեք, արթուն եղելսի։ Մենք խոսացինք արթուն լինելու մասին, արթուն եղեք, Տեր Իսուս ասեց, որպիսի փորձության մեջ չընկնեք, ամեն։ Մյուս բանը, սիրելիներ, մենք պետք է ինչպես ուշադիր լինենք այստեղ, միաբանության մեջ։ Գիտես, որ մեր ուժը միաբանության մեջ է։ Մեր ուժը միաբանության մեջ է։ Ամեն։ Այդ լավ տեղ կարդան միասին ժողովողից։ Ժողովող 4:12 Եվ եթե մեկը նրան բռնանա, երկուսը նրա դեմ կկանգնեն, եռապատիկ թելը շուտ չի կտրվի։ Ժողովող 4:12 Երեքպատիկ թելը ասում է խոսքը շուտ չի կտրվի։ Փորձել եք։ Եթե վերցնեք մի հատ թել, հեշտ կարող կտրեք, եթե կփորձեք, գործ ինչ փորձեք, բայց թելը կփորձեք։ Վերցնեք մի հատ թել, չեմ ասում շատ բարակ, սովորական թել, իրան կարող կտրեք, բայց վերցրեք 3 հատ թել, իրան սենց օլորեք, տեսեք անհնար է իրան կտրելը։ Սա ինչ է խոսում։ Միաբանության մասին։ Միաբանությունը որտեղ է, ստեղ է, մեր մեջ։ Լսի, այդ մեր թշնամին ուզում է քեզ մենակ բռնեցնի։ Լսել եք, չէ՞, մենակ բռնեցնի։ Այն որ ցանկությունը կորում է եկեղեցի գալու, ասում ես դե ես տնից էլ կպաշտեմ Աստծուն։ Դες տունն էլ կհանդիպեմ Տիրոջ հետ։ Լավ է որ տունը հանդիպում ես Տիրոջ հետ։ Բայց երկար չես ձգի դες։ Ստեղ է զորությունը։ Ստեղից է գալիս այդ զորությունը։ Ստեղ է որ քո շուրջը, ասի քո շուրջը մարդիկ կան, չէ՞, նստած։ Իրենք քեզ պետք են։ Ամեն։ Լսի, այդ միաբանության մեջ զորություն կա։ Ամեն։ Թույլ չտաս, որ սատանան քեզ մենակ բռնացնի։ Ամեն։ Դրա համար սիրելիներ, անօրենը ուզում է քանդի։ Եվ եթե մենք հեռանանք կտրվենք հոգևոր միաբանությունից, գիտեք ինչ կդառնանք, անհասկանալի։ Կդառնանք անհասկանալի։ Չգիտեմ ինչքանով ես հասկանում, կդառնաս ուրիշ ձև մտածող։ Ասեք միաբան, ինչ է նշանակում։ Միաբան, միախոսք։ Գիտեք չէ, բանը դա խոսքն է։ Այսինքն մենք ստեղ միախոսք ենք։ Այսինքն մենք ստեղ բոլորս ունենք մի գլոբալ մի բան, կենտրոնական մի բան, որ իրար նման ենք մտածում։ Ամեն։ Եթե մեկը առանձնանա ստեղից, եթե դու 2 ամիս չգաս եկեղեցի, դու ինքնըստինքյալ կսկսես ուրիշ ձև մտածել։ Ես հանդիպել եմ այդպիսի մարդկանց։ Մեր հետ էր, գալիս էր եկեղեցի, հետո սկսեց չգալ։ Ասես ես տունը պաշտում եմ, երկրպագում եմ, Երևանի քարոզները դնում նայում եմ օրհնված եմ։ Okay, հասկացանք իրար։ Անցավ մի քանի ժամանակ, դա մարդը ում հետ ես շփվում եմ։ Ես տեսա, որ ինքը ուրիշ ձև է մտածում։ Նույն քարոզը նայում, ոնց որ ես եմ նայում։ Ինքը YouTube-ով ես այնտեղ երկերի ժամանակ կանգնում է, երկրպագում է։ Նայում ես, ոնց որ նույն բաները անում է, լավ։
Բայց գիտես ինչն է պակասում, այս շփումը։ Որ վերջում շփվում ենք իրար հետ, որ իրար հետ տեղ ենք գնում, իրար հետ հաց ենք ուտում, այդ միաբանությունը, իրար հետ հաղորդակցվում ենք, այսօր իմիջայլոց հաղորդություն ենք ունենալու, ես ինչ շուտ անցավ ժամանակ, հասկացավ, չէ, ժողովուրդ ջան, մարդը դառնում է անհասկանալի և ուրիշ ձև մտածող, ինքը չի մտածում ոնց որ ես, Արմինեն, Անահիտը, Մարտինը, Աբոն և այլը բոլորս, ուրեմն ինքը ինչա հոգևոր արձակման տակը, հոգևոր արձակման տակը, չի հասկանում մեզ, չարը արձակվում է քրիստոնյաների մտքերի վրա, և սա շատ ուժեղ արձակում է, որ տեղի է ունենում մեր հետ, որովհետև մտքերի մեջ է տեղի ունենում պատերազմը, տեսեք, ուզում շատ ուշադիր լինես, չարը արձակվում է քրիստոնյայի մտքերի վրա, որովհետև այնտեղ է տեղի ունենում հոգևոր պատերազմը, այս պատերազմը ինչ ասում ենք, ինչից խոսում ենք, ստեղ է տեղի ունենում, չէ, մեր մտքերի մեջ է տեղի ունենում, և ուզում է ինքը քո մտքերի մեջ ցանի վախ, կասկած, ցանի տարբեր տեսակի սխալ բաներ և ինչ անում այդպես մարդուն պարալիզացնում է, տեսել եք պարալիզացված քրիստոնյա, իսկ պարալիզացված մարդ տեսել եք, հասկանում եք չէ դա որն է, որ ասենք Աստված չանի, մարդուն ինսուլտը խփում է, ասում են չէ, մի կողմը չի աշխատում, կամ ոտքերը չի աշխատում, գիտեք որ հոգևոր կյանքում էլ այդպես լինում, խփում է, ու մարդը նորմալ չի աշխատում, մարդը չի քայլում, հոգևորում չի քայլում, նստած է, մի կողմը չի աշխատում, մի կողմը չի տենում, սա նշանակում է հոգևոր հարցակում, և սա անում է անորենը մտքերի միջոցով, Հռոմեացիս 1:28, և քանի որ չփորձեցին իրաց մտքի մեջ Աստծուն ունենալ, Աստված նրանց մատնեց անարգ մտքերի, որ անվայել բաներ կատարեն։ Ես այստեղ առավոտ քթա կարդացի, չգիտեմ ինչի ես 15 տարի Աստվածաշունչ եմ կարդում, ինձ թվում էր այստեղը չեմ տեսել։ Անարգ գիրքերի կարդացել էի, բայց Աստված նրանց մատնեց անարգ մտքերի։ Լսի, եթե դու անարգ մտքեր ունես, դու հոգևոր հարցակման տակ ես։ Բայց գիտեք, որ դեպքում է գալիս է։ Քանի որ չփորձեցին իրանց մտքի մեջ Աստծուն ունենալ, տենց է գրած է։ Չընտրեցին Աստծուն ունենալ իրանց գիտության մեջ։ Գիտության չի, միտքա։ Դու ունես ընտրության հնարավորություն քո մտքերի մեջ Աստծուն ունենալ, թե չէ։ Եթե քո մտքերի մեջ Աստծուն չես ունենում, Աստված չի քո մտքերի տերը, իշխանը, տիրակալը, Աստված ինքն է անում, ասում է մատնեց անարգ մտքերի, արդար է, համաձայն ես, որ արդար է, ստեղ ես, եթե ես Աստծուն չունեմ իմ մտքերի մեջ, տեղն է, ուրեմն պետք է անարգ մտքեր ունենաս։ Ես գիտեք ավտոմատ անում, բայց Աստված է մատնում անարգ մտքերի։ Եթե Աստծուն քո մտքերի մեջ չունենաս։ Ուրեմն պարտված ես։ Ուրեմն սկսելու ես սխալ բաներ մտածել։ Հետո ինչ էր մտածում ես, դա անում ես, գիտես, չէ՞։ Ինչ մտածում ես, դրա գերին ես։ Ինչ մտածում ես, դրան էլ հանձնվում ես, չէ՞, Սիրանուշը խոսած։ Ում ենք հանձնվում։ Ստեղ ինչ ունես, իրան հանձնվում ես, իրա գերին ես։ Դրա համար խոսքը ասում է պետք է մտքի նորոգությունով նորոգենք։
Երբ որ ապաշխարությունից խոսում ենք, ապաշխարության մեջ գիտեք ինչն է մտնում նաև մտափոխվելը։ Ըստ եթե ապաշխարում ես, մեն ապաշխարության աղոթքն ես անում, բայց միտքդ չի փոխվում, ուրեմն կիսատ է քո ապաշխարությունը։ Չէ, ներում խնդրել, զղջալ, դարձի գալ, պտտվել դեպի Աստված, մտափոխվել, մտածել այնպես, ինչպես մտածում էիր առաջ, թե չէ։ Պետք է մտածես այնպես, ինչպես չէիր մտածում առաջ։ Դու պետք է մտածես Քրիստոսի նման։ Հա? Քրիստոսի նման։ Ով Արտուրը ասում է, Աստված հետաքրքրված է քո փրկությունով։ Մնացածը տված է քո ձեռքերի մեջ։ Հասկանում ես։ Աստված չի անելու քո տեղը։ Աստված ռոբոտ չի ստեղծել, որ մեր մտքերի մեջ ինչ-որ նա սխեմա դնի, մենք ուրիշ ձև մտածենք։ Եթե դու պետք է անես։ Դու պետք է ընտրես ինչպես մտածես։ Ուզում ես լավ ապրես։ Չէ, ուզում ենք, չէ լավ ապրենք, եկեք անկեղծ լինենք։ Աստված չի ուզում դու տանջվես, չարչարվես։ Բայց որպեսզի լավ ապրես, պետք է միտքդ Քրիստոսի լինի։ Ես կուզեմ էսի հասկանանք ու ապրենք սրա մեջ, գիտակցենք իրականում, ինչքան կարևոր է, ինչքան կարևոր է սա։ Մտքի մասին կարելի ամեն գիրակի քարոզել, մտքերի մասին մեծ գրքեր կա գրված, մեր հովիվն են ունի, մտքի նորոգություն, որ կարդակ շատ լավ կլինի։ Իմ հոգևոր կյանքը փոխեց, երբ որ կարդացի Ջոյս Մայերի Միտքը կռվի դաշտեր գիրքը։ Իմ մոտ գիտեք ինչ էր կատարում, բերդեր էր քանդվում։ Չէ, Պողոսի թղթերում գրած ամրություններ, բերդեր աստեղ կառուցվում։ Բայց խոսքը այդ բերդերը քանդում է։ Հիմա մարդ կա 260 տարի եկեղեցի է գալիս, բայց մեկը այդ մտքերը չի քանդվում։ Ինքը մեկը ագահ է։ Ինքը տենց հարմար է իրան։ Իրան հարմար է, որ ինքը ագահ լինի, ամեն ինչ ինձ, էգոիստ լինի, իմ մտքերի մեջ կառուցած բերդերը, որ կառուցվել է ծնված օրվանից, կառուցել է իր շրջապատը ինքը, չէ սրա մասին եմ խոսում։ Ու այդ բերդերը չի թողելու, որպես իր միտքը դառնա Քրիստոսի միտքը ու ինքը լավ ապրի։ Հետո չարը գալի ավիրում է իր ամեն ինչը, ասում է, բա ինչի սենց եղավ, գնում եմ եկեղեցի։ Մտքի նորոգություն անես պետք, սիրելիներ։ Աստված մեզ փրկություն ա տվել, կփրկվես, լավ, տենց է կփրկվես։ Բայց ոնց կապրես ես աշխարհի վրա։ Հարցակման տակ, կպատկերացնեք անընդհատ ճնշման մեջ ունի, հարցակման տակ լինի մարդ, ինչքան դժվար է։ Հիշում եք պատերազմի այդ օրերին ինչքան դժվար էր մեր համար, այդ 20 թվին։ Ոչ քուն ունեինք, ոչ հանգիստ ունեինք, ոչ խաղաղություն ունեինք։ Ես այդ ժամանակ դժվար էր իմ համար Աստվածաշունչ կարդալը, աղոթում էինք երկրի համար։ Ես այդ ժամանակ սովորեցի, որ երեխեքիս համար չաղոթեմ, որտեղ երեխեքս երկրորդ պլան էին դառել։ Մենք սիրում ենք, չէ՞, ենք մեր երեխեքի համար, մեր տների համար, մեր փողի համար, մեր հարմարավետության, ճաշի, դիվանի, բայց եկավ մի բան 44 օր, երբ որ ամբողջ ազգը մի բան էր աղոթում, ամբողջ եկեղեցի մի բան էր, մեզ հետաքրքիր չէր, երեխեն ինչ ստացավ, կոշիկ ունի, չունի, դժվար էր, չէ՞, պատերազմի ժամանակ ճնշում, հարցակում, պատկերացնեք մարդիկ կան, ամբողջ իրանց հոգևոր կյանքը ապրում են այդպես, պաշտպանվելով, ճնշման տակ, լսի Աստված, չի ուզում դու պաշտպանվես, դու վերջապես որոշում կայացնելու ես, հարցակվես, թե չէ, չգիտես ինչի, միշտ քրիստոնյաները ամբողջ օր աղոթում են, մտածում են պաշտպանվելու մասին,
Հելնում ենք առավոտ Հիսուսի արյան պաշտպանությունն է մրճակում, պաշտպանություն, Տեր պաշտպանից։ Հասկանում ես ինչ վիճակ է։ Լավ է, Տիրոջ արյան պաշտպանությունը հռչակում ենք, բայց մտածում եմ մենակ պահի պաշտպանի։ Լսի, բա դու երբ ես հարձակվելու։ Մենք պաշտպանողական բանակ ենք, Աստծո բանակը։ Մենակ պաշտպանվենք չարը չվնասի, ու վсё։ Լսի, եթե դու չես մտածում չարին վնասելու մասին, դու չես աճի հոգևոր։ Դու պետք է մտածես, ես ոնց չարի բանակին հաղթեմ։ Այդ ճնշված չապրեմ, լարված։ Մենակ Վահանը վեկալել ենք, հավատում է, մեզի թուր պետք չի, այս Վահանի հետևը պաղկված, Վահանը գործիքի հետ է։ Վահանի հետևը պաղկված ապրենք, մեզի հանկարծ թշնամու թունավոր նետերը չկպնի։ Ուրիշ բան չենք ուզում, Աստված ջան։ Այդ հարձակումը մի երկու հոգու վրա, յա։ Հիմա մենք զինվոր ենք, մի քանի հոգի ենք կրակող, մնացածը նստած, հա, Վանիկ ջան, որ հարմար չի մի, չէ՞, այնպես որ, չգիտեմ, 30 հոգով դիրք են պահում, երկուսն են կրակող։ Ժողովուրդ, լուրջ է այս պատերազմը։ Ուստեղ պաշտպանվելը մենակ քեզ չի օգնի։ Ասում եք, հիմա կասես, բա ինչ, որն է այդ հարձակումը։ Աղոթելը քո համար չէ։ Եղբորդ համար։ Ամեն։ Ավետ արանելը։ Ոնց, լսի, դու պիտի մտածես ոնց վնասեմ սատանային։ Ինքը ամեն օր մտածում է քեզ ոնց վնասի։ Դու էլ ամբողջ օրը մտածում ես ոնց չվնասվես։ Ու վсё։ Էսի դարավ կյանք։ Այսինքն այս լարված ճնշված վիճակն է։ Բոլորը խաբում են, որ հարստանան, որտեղ բոլորը ուզում են հարստան։ Իսկ մենք հոգևոր մարդիկ ենք, մենք պետք է տեղում լինենք, արթուն լինենք, որ մեզանից չտանեն։ Այսպես մտնում է մեր դաշտ անօրենը, ու սկսում է ստեից էլ գողանալ, տարածքներ վերցնել։ Լսի, պատերազմից չէ հասած է։ Եթե մենք տեղում չենք, դիրքը չենք պահում, գալիս է տարածքներ վերցնում։ Մենք էլ հետ պիտի գնանք ստիպված։ Ստիպված պետք է հետ գնանք։ Մենք էլ տենում ես հոգևոր մարդա, երկար տարիներ եկեղեցում, բայց սահմանափակված, կուչեկած, նեղված։ Դեր պաշտպանի։ Լսի, որ դու հարձակվես, էլ պաշտպանության կարիք չի լինելու։ Ֆուտբոլում ասում են ամենաուժեղ պաշտպանությունը դա հարձակումն է։ Երբ որ դու իրա կիսադաշտում ես, իրան ուզում ես գոլ խփես, դու հանգիստ ես, գնդակը քո մոտ է, էլ քեզ չեն կարող գոլ խփել։ Ուզում ես օրնված լինես, հարձակվի։ Ամեն։ Մի թող գլուխ բարձրացնի քո կյանքի մեջ, մենք է խեղճ պաշտպանվենք։ Ամեն։ Տերը հետաքրքրված է մեր փրկությունով։ Էլի Հովվի խոսքն է կարդում, շատ է սրտիս կպել։ Մնացածը տրված է մեր ձեռքերի մեջ, քեզանից է կապված։ Փորձությունների միջոցով է անօրենը ուզում ճնշել մեզ, հոգևոր ճնշումներից ենք խոսում։ Փորձությունները կարող են լինել անձնական կյանքում, ֆիզիկական, հիվանդություն կա ինչ-որ, ֆիզիկական, նյութական, այսինքն ֆինանսական, ինչ-որ կորուստներ, պարտքեր և ընտանեկան։ Անձնական, ֆիզիկական, հիվանդություններ, նյութական և ընտանեկան։ Երբ որ սենց խնդիրներ է գալիս, մեր կյանքի մեջ մենք պետք է հասկանանք, որ նորից հոգևոր ճնշման տակ ենք։ Ուզում է ճնշի։ Բայց այդ ժամանակ սիրել մենք չպետք է ուրեմն թուլանանք, չպետք է վախենանք, այլ հետաքրքիր բան է գրում Հակոբոս առաջի գլուխ 2-4 խոսքը։ Բոլորովին ուրախություն համարեք եղբայրներ, երբ որ կերկեր մեկ-մեկ փորձանքների մեջ կընկնեք, գիտենալով, որ ձեր հավատքի փորձությունը համբերություն է գործում։ Եվ 4-րդ խոսքը
կդնեք, որ խնդրեմ իմ մոտ չկա։ Իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Ուզում եք, չէ՞ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Բա ոնց անենք ոչ մի բանի պակասություն չունենաք։ Ուրախացեք, հենց փորձության մեջ եք ընկնում։ Որտեղ փորձության մեջ համբերություն եք սովորում։ Հենց համբերություն էլ ունեցաք, կատարելություն կգա, ոչ մի բանի պակաս չեք ունենա։ Հոգևոր սպառազինության պակաս չես ունենա։ Եկեք այսօր տես մտածենք։ Հանեք այդ նյութականալը մի բա, ոչ մի բանի պակաս չես ունենա, նեկտար։ Ամեն։ Դա սպառազինությունն է։ Ամեն, հալելույա։ Հիմա խոհանոցի կահույքի մասին չենք մտածում։ Այնքան լավ է, խոհանոցի կահույքից լավ է։ Աստծո մեջ ոչ մի բանի պակաս չունենա։ Ես ինչ վստահ ես։ Հավատքդ պակաս չի, գիտես, չէ՞, հավատքդ տեղն է։ Զորությունը տեղն է, աղոթքները տեղը հասնում։ Մարդկանց ավետարանում ես փրկվում են, դարձի են գալի, բժշկվում են։ Ոչ մի բանի պակաս չունեմ, ամեն ինչ տեղն է։ Դա ավելի երանելի է, քան այն նյութականը։ Ամեն։ Ամեն։ Փառք Գիտեք, չէ՞ որ հավատքն էլ պակասելու եւ ավելանալու ընդունակություն ունի։ Մեր հավատքն էլ է քիչ-քիչ պակասում, հետո քիչ-քիչ ավելանում։ Այդ քիչ-քիչ պակասացնողն էլ է թշնամին։ Քիչ-քիչ պակասացնում։ Մի անգամից չես կորցնում, որ ասես, «Այ ես հավատք չունեմ էլ»։ Քիչ-քիչ։ Քիչ-քիչ, գողը քիչ-քիչ է գողանում։ Տեսեք, չար ուզում է օգտագործել դժվարությունները, բայց մենք պետք է միշտ պատրաստ լինենք։ Ամեն, հալելույա։ Չար ուզում է դժվարությունները օգտագործել, օրինակ հիվանդանում ես, տկարություն է գալիս, մի քիչ հավես չունես աղոթելու, այդ օրը հավես չունես եկեղեցի գալու, ինքը ուզում է տեղավորվի, ուզում է օգտագործի, փող չունես, տրամադրություն չունես, տենց է, չէ՞։ Փող չկա, տրամադրություն չկա, հավես չկա, կանի տեղավորվում ատեղ։ Ուզում է օգտագործի քո այդ տկարությունը, քո այդ ֆինանսական, չէ, մանավանդ տղերքի համար։ Փող չկա, գործ չկա, բանի պետք չենք, վերջ։ Պետք է նայեք, վերցրեք այս խոսքը։ Եթե հիմա փող չունես, ով փող չունի։ Տղեկից, լավ ձերմի բարձրացեք։ Նայեք, եթե հիմա փող չունես, այս խոսքը քո համար է։ Ուրախ եղի, որովհետև այդ քո փող չունենալը նրա համար է, որ համբերություն ձեռք բերես։ Չէ՞։ Չգնաս վարկվեք ալես, լսի, որ փող չունես։ Ամեն։ Երիքա կողքերը նայես, աղբեր։ Հետ չնայեք, ինչի մացակ ես ունեք։ Համբերություն ունեցի, ուրախ եղի։ Ես ինձ էլ եմ ասում։ Տղամարդու համար ով ունի ընտանիք երեխեք փող չունենալ է, դա ահավոր է։ Բայց այս խոսքով ենք ապրում, համաձայն եք։ Ուրեմն Տերը թույլ է տվել, ուրախ եղեք, փորձանքա, ուրախ եղեք։ Որտեւ այս ուրախության մեջ համբերություն ենք ձեռք բերում, համբերություններն են անում, որ ոչ մի բանի պակաս չունենա։ Վերջը լավ է։ Հալելույա, փառք Հիսուսի։ Գնացինք առաջ։ Այնքան կարևոր թեմա է։ Եվ մյուս բանը, որի միջոցով սատանան ուզում է ճնշի։ Հին սովորություններ, բնավորություն, մեղք։ Եկանք կարևոր տեղերը։ Հիմա ում տանում է, ուրեմն ինքը հոգևոր ճնշման տակ է։ Սովորություններ հին։ Հին բնավորություն և մեղքեր։ Ուզում է հիշեցնի քո անցյալը, ուզում է հետ քաշի։ Հետ գնալը խոսացինք, չէ, վատ ամենակ։ Ամեն առումներով։ Նահանջելը դա շատ վատ բան է։
Ես որ նոր էի, սկսեց ծառայել, ինձ այս թեմային տալի աղոթել, ասում էին ինչի համար կաղոթես, ասում էին նահանջածների։ Շատ էի նեղվում իրանց համար։ Հիմա էլ եմ նեղվում։ Որ ինչի համար է նահանջում, բնավորության, հələ հետաքրքիր է իրան, իր անցած կյանքը, չպետք է քո անցած կյանքը քեզ հետաքրքիր լինի։ Եվ այս սովորությունները ինչ վիճակի է բերում մարդուն բերում է հոգնածության մեջ, մարդուն բերում է հիասթափության մեջ, մարդուն բերում է ստրեսի և դեպրեսիայի մեջ։ Եվ որ մարդը հələ հետ է նայում, հələ իրան հետաքրքիր բաներ կա, հələ ինքը իր հին բնավորության մեջ է, հələ հին ավանդույթների մեջ է, տատսը տենց էր անում։ Դրանից գալիս է հիասթափությունները։ Եղիան այդ վիճակում էր։ Փախել էր վախից, Աստծո երեսից թաքնվել էր։ Վատա մեր վիճակը, եկան։ Դու Աստված այցելում է Եղիային, ասում է, լսի քեզ խառնվ, այսօր ես փախել, ինչ գործ ունես ստեղ, Եղիա։ Նա հետ արի, ասում է, մենակ ես եմ մնաց, ասում է, լսի ինչն ես մենակ։ Քո նման 7000 հոգի մարգարե ունեն, որ բաղի առաջ չխոնարհվեցին, վիշ չծռեցին։ Մեկ քեզ թվում է մենակ ես մնացել, բա ինչ եմ անելու։ Միաբանության մեջ եղի։ Աստված քո հետ է։ Աստված ագռավներին հրամայեց Եղիային կերակրում է։ Ուժեղը։ Ֆանտաստիկ բան է ժողովուրդ։ Ագռավին է։ Գող է ինքը։ Բայց ագռավին հրամայեց, որ կերակրի մարդուն։ Որ արագիլին կամ աղավնին հրամայել նորմալ կնել, բայց Աստված այնց անում, որ իր փառքը տենակ։ Այս ամեն ինչը խոսում ենք, որ վերջում աղոթենք սրանցից ոչ մի բան չմնա մեր մեջ։ Ամեն։ Մենակ զորանանք, սպառազինությունը կա, մեկ էլ փողը։ Մարդկա դրան էր սպասում, ասեցի ասում։ Ուզում եմ լավ տեղ նայենք, միասին Կողոսացիներին 3-րդ գլուխ, 9-ից 10-րդ խոսքը։ Մի ստեք միմյանց, հանեք ձեր վրայից հին մարդուն իր գործերով հանդերձ և նորը հագեք, որ գիտությամբ նորոգված է ըստ իր արարչի պատկերի։ Լավ տեղեր։ Հանեք ձեր վրայից հին մարդը, ասում է խոսքը, հին բնավորությունը, հին մտածելակերպը, հին սովորությունները, մեղքերը, ձեր վրայից հանեք հին մարդուն, իր գործերով հանդերձ, ժողովուրդ, իր գործերով հանդերձ, էլ հին գործերը չենք անում, և հագեք նոր մարդը, որ նորոգված է ըստ իր արարչի պատկերի, դասի դու ստեղծված ես Աստծո պատկերով, արարչի պատկերի նման պետք է լինես, ասում է այդի հագեք, այդ նորը հագեք, ոչ թե հնի մեջ մնացեք, հնից հրաժարվել է պետք, որպեսզի նորը հագնենք, ամեն, նորի մեջ է պետք մտնել, ժողովուրդ, փառք Տիրոջը, երբ որ մենք վատ վիճակում էինք, Տերը եկավ և մխիթարեց մեզ, Մարի ջան արի նվագեց։ Եվ ուզում եմ վերջի տեղը կարդան։ Հռոմեացիների 8:31։ Արդ ինչ ասենք այս բաների մասին, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ Լավ ենք, չէ երգում ես երգը։ Իսկ հասկանում ես իմաստը։ Հասկանում ես, որ դու այսօր պատերազմում ես հաղթական դիրքից։ Ամեն, հալելույա։ Հիսուս Քրիստոսը հաղթել է մեղքը, անեծքը, վախը, հիվանդությունը, դեպրեսիան, ամեն ինչ հաղթել է Տերը, ամեն վատ ու չար բան իր մարմնի վրա կրեց Հիսուս Քրիստոսը և հաղթեց։
Եվ հետո այդ հաղթանակը տվեց մեզ։ Եվ մենք այսօր պատերազմում ենք հաղթական դիրքից։ Ամեն։ Ոչ թե պաշտպանվում ենք միայն, մենք հաղթական դիրքից ենք պատերազմում։ Մեր դիրքերը լավ է հիմա։ Հիշում եք առաջ մեր երկրի դիրքերն էր լավ։ Բոլոր բարձր տեղերը մերն էր։ Այդտեղից հեշտ էր պատերազմել։ Ցավոք սրտի մենք պարտվեցինք, այդ դիրքերը վերցրեցինք։ Հիմա ես չեմ ուզում, որ մենք հոգևորում ենք այդ բան։ Հասկանում եք, այս բանը եղավ մեր կյանքի մեջ, այս իրականությունը եղավ եւ մենք պետք է հիշենք սրա մասին։ Եվ հոգևոր պատերազմում, եթե դուք լավ դիրքերը զիջես, գայինք այդ բարձր դիրքից ինքը անընդհատ ռմբակոծելու է։ Բայց այդ դիրքը քեզ տված է, նվեր է տված, ձրի տրված է, ինչ-որ մեկը վերցրել է, դու դրա համար ջանք չես արել։ Հիմա չեմ ուզում, որ դու հեշտությամբ քո այդ բարձր գրաված դիրքը, քո հաղթական դիրքը 11-ին, ով փափագում է ուզում է վերցնել։ Դա քեզ տրված է։ Հիսուս Քրիստոսը դրա համար մեծ գին է վճարել։ Որ դու այդ դիրքում լինես, հաղթական դիրքում լինես։ Եվ իր անունի մեջ զորություն կա լսի։ Ամեն, ամեն։ Դու այդ ճնշված վիճակում չպետք է լինես, վախեցած, նեղված, ստրեսի մեջ, դեպրեսիայի մեջ, ճնշված, թուլացած։ Կասկածի ու երկմտանքի մեջ չպետք է լինես, Տերը հաղթել է։ Եվ դու պետք է ուրախ լինես, այդ ուրախության մեջ զորություն կա։ Դու պետք է համարձակ լինես, դու պետք է նվաճող լինես հոգևոր դաշտում, վերցնող լինես, պատերազմը դա վերցնելու համար է, որ վերցնես, քեզ տրված է, լսի, քո օրհնությունները քեզ տված է։ Եթե դու ամբողջ օրը նստած մտածում ես ոնց անեմ, այս օրվա հացը կամ այն մյուսը կամ քեզի մեծ օրհնություններ ա տված։ Ուղղակի միտքդ չպետք է սահմանափակ լինի։ Եթե միտքդ ճնշված լինի, պարալիզացված լինի քո հոգևոր կյանքը, դու չես կարող մտածես մեծ բաների մասին։ Դու չես կարող մտածես մեծ հաղթանակների մասին։ Բայց այդ հաղթանակը տրված է քեզ։ Դու ես սահմանափակում, դու ես քեզ կտրում, դու ես քեզ փոքրացնում։ Գիտես, էսի բնավորություն է, էսի մտածելակերպ է, ես գիտեմ, տես մարդիկ ասում են իմը էս քանն է։ Էսի քեզ տված այդ օրհնությունը Աստված, Սիրանուշը խոսած առատապես օրհնություններ ա տված, լիպ լիքը։ Ուր է լիպ լիքը, լսի։ Եթե տված ա, բա ուր ա, բա ով ա մեղավոր, որ դրանք չկա, սատանան, չէ։ Դու ես թույլ տվել այդ սատանային։ Դու ես տեղիք տվել։ Եթե իրան թույլ չտանք, ինքը ոչ մի բան չի կարանի, լսի։ Ինքը իրավունքներ չունի, իշխանություն չունի քո վրա։ Դու պատկերացնում ես սատանան քեզ վրա իշխանություն չունի։ Ամեն։ Ոչ մի իրավունք չունի ինքը քո վրա։ Բայց դու պետք է պահես, չէ՞ դա։ Պետք է պահես դա, սիրելիս։ Պետք է պահես, տված է պահի։ Ոչ թե կաշկանդված, վախեցած, Տեր պահի պաշտպանի, այլ վերցնելով, հարձակվելով, աղոթքի կյանք ունենալով, Աստծուն ծառայելով, ավետարանը քարոզելով, մարդկանց հասնելով, բժշկելով, ազատագրելով, տրված է քեզ։ Մեզ բոլորիս տրված է որպես եկեղեցի։ Ես ամեն Կիրակի, երբ որ մտնում եմ աշտարակ, տեսնում եմ գրված աշտարակ, մտնում եմ, սկսում եմ աղոթել իմ ընտանիքը գիտի։ Թող եկեղեցին իր տեղում լինի, զորանա, հասնի այդ մարդկանց, վերցնենք, բերենք քո տուն, ապրեն քո տան մեջ, փրկված լինեն, ազատ լինեն, մեղք են այդ մարդիկ։ Ժողովուրդ, մեզ է այսքանից է տրված, այս քաղաքը, գյուղերը։ Ամեն, ամեն։ Եկեք ուրիշ ձև մտածենք, հնարավոր է լսի։ Հիսուսը 3.5 տարում ամբողջ ավետարանի մասին, արքայության մասին խոսած։ Առաքյալները, ամբողջ Եվրոպան, Ասիան վերցրեցին ավետարանը քարոզելով, զորությունը տված է, օգտագործել է պետք, լսի, զենքը տրված է, օգտագործել է պետք։ Ամեն, եկեք կանգնենք։
Բարք Հիսուս։ Ուզեմ հիմա հաղորդություն ունենանք։ Տիրոջ հետ մեկանանք, Տիրոջ զորությունը կա մեր մեջ։ Հիսուսը ասեց, լսի, որ հաղորդությունը բաժանում են դուք ստեղ եղի, հոգու մեջ եղի։ Հիսուսը ասեց, եթե իմ մարմինը չուտեք եւ իմ արյունը չխմեք, չեք կարող ինձ հետ բաժին ունենալ, ինձ հետ լինել։ Սա նշանակում է մեկանալ Տիրոջ հետ։ Հիմա մենք ինչ լսեցինք, ուզում ենք չէ զորություն, ուզում ենք չէ հաղթական կյանք ունենանք, ճշտված չլինենք, խեղճացած չլինենք, թուլացած չլինենք, ուզում ենք չէ։ Եկեք հաղորդակցվենք Տիրոջ հետ, նրա արյան հետ, զորություն կա նրա արյան մեջ, մեկանանք Տիրոջ հետ։ Եվ այս հաղորդությունը խոսք ասում է, որ ընդունում ես քննիր քո անձը։ Եվ որ մենք հիմա երկրպագության երկ կվերցնենք, խնդրում եմ, որպեսզի ապաշխարես։ Ապաշխարելի ինչ է, մտափոխվես։ Խնդրում եմ լսեք։ Որպեսզի մտափոխվես։ Որոշես այնինչ անում ես, եւ դա Աստծուն հաճելի չի էլ չանես։ Ուզում եմ գիտես ինչ անես, որոշում կայացնես, որ սրանից հետո հարցակվելու եմ։ Ամեն։ Ուզում ես այդ սպառազինությունը ունենաս։ Որոշում կայացնում, ընտրի էդի։ Թող այսօր քո միտքը փոխվի։ Թող այսօր մենք հաղորդակցվելով Տիրոջ մարմնի եւ արյան հետ նրա միտքը ունենանք։ Լսեք, Հիսուսը ինչ-որ բանից վախենում էր։ Հիսուսը ամբողջ օրը աղոթում էր Տիրոջը, Հայր Աստծուն ասում էր պաշտպանի։ Ինչ էր անում Հիսուսը։ Դևերին քշեց, հիվանդներին բժշկեց, աղքատներին կերակրեց, մեծամեծ գործեր արեց, հրաշքներ ու նշաններ։ Եվ այդ նույն հոգին, որ Հիսուսին օգնում էր, այդ հոգին այսօր քո վրա է, ով վերցրեց։ Տիրոջ հոգին իմ վրա է։ Ընդ որում նա ինձ օծել է, աղքատներին կերակրելու, կապյալներին ազատագրելու, հիվանդներին բժշկելու, ավետարանը քարոզելու։ Այդ հոգին քո վրա է, լսի, աղքատներին կերակրի, լսի, մեկին մի հատ հաց տուր Հիսուսի անունով, մեկի համար աղոթի, դեղ արտուր, ոչինչ, օգնի մարդկանց, ցույց տուր Տիրոջ փառքը, ցույց տուր Տիրոջ մեծությունը, ցույց տուր Տիրոջ շնորհքը, որ քո վրա է։ Քանդի սատանայի գործերը։ Լսի, դու կանչված ես սատանայի գործերը քանդելու համար։ Թող այդ զորությունը այսօր իջնի ամեն մեկիս վրա։ Թող այդ զորությունը այսօր գա այս եկեղեցու վրա Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Հալելույա։ Եվ եթե Աստված մեր հետ է, ով է մեզ հակառակ։ Հալելույա։ Փառք ես Հիսուս։ Փառք ես Տեր։ Հալելույա։ Եվ Աստված օրհնի քեզ եւ պահի քեզ։ Տերը պայծառեցնի իր երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ խաղաղություն տա քեզ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հետ հաղորդությունը մեր ամենքի հետ լինի։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Փառք Հիսուսի։ Եկեք սիրելիներ, հարաբանենք Աստծուն եւ կգնանք խաղաղություն։ Ամեն։